Ինչ կարող եք այս առումով ասել եւ շատ քաղաքացիներ էստեղ ասում են, պարզապես Նիկոլ Փաշինյանը խուսափում է մարդկանց այդ շփումից, խուսափում է, հա, մարդկանց տեսնելուց։ Դե թե չի խուսափում, ինչու է արգելափակել։ Իշ մեկ այդ հեղափոխություն կոչվածից ընդամենը մի քանի օր հետո ինք շարժում էր ոտքով, հեծանիվով, ժողովրդի մեջ, բոլորին բարևներ, ջերմ բան, կանգնում, զրուցում, իսկ հիմա արդեն ոստիկանությունը սարքել է իր անձնական վահանը և իրան ոչ ոք իրավունք չունի մոտենալու, և այսինքն իրան մոտենում են ժամանակ, երբ որ ինքը ուզում է կամ իրան պետք է, բեմադրությունը երբ որ պետք է ստացվի, ուրեմն պետք է ստացվի, իսկ եթե չէ, մենակ այս օրով սա պետական տոն է, մեր եռատոնից վերջին տոնն է և կարևորագույն տոնն է Հայաստանի Հանրապետության և Հայաստանի Հանրապետության քաղաքացու համար, և առաջին դեմքը ինչ պատճառով խուսափում է, որ իր կողքը նույն իրան ասենք ընդրողները լինեն, նույն ասենք այն քաղաքացիները, ում վարչապետն է ինքը, բայց դե տեսնում եք ամեն ինչի մեջից խույս տալով, ամեն ինչի մեջից դա տենց լրջություն չի ներշնչում էլի ինքը, որովհետև ինչի համար պետք է, երբևիցե հիշում եք նման դեպք, ասենք Սարդարապատ մուտքը արգելվի բոլորի համար, տենց դեպք չի եղել, բայց դե հիմա ոչինչի վրա զարմանալ չի լինում, որովհետև արդեն օր-օրի գնալով ամեն ինչ պետք է պարզ դառնա։ Հիմա ասում են, որ մենք մեր հանրապետությունը կորցնելու վտանգի առաջ ենք կանգնած, դուք ինչ կարող եք ասել այդ առումով։ Դե ինչ ասեմ, հետո օրիցոր չկա էլի բանը, պրասվետ չկա էլի, նա ամես մտությունն է, չի պարզ չի ինչ արնելու վերջը, արդեն գողանում, արդեն սպանում, մեր մոտի զեն չկա, սովորական երևույթ է իրանց համար։ Երեք 5 րոպե էլ չխոսած այդ թեմայով, որ մարդն է տարի, անցա բյուջետ են քննարկում, ես նայել եմ էլի, ինչ են անում չես իմանում, չես հասկանում, թե ինչ են անում։ Համենայն դեպս հայրենիքը միշտ կանգուն ամանում իր հայրենասերների շնորհիվ, նենց չի, որ մեկ անձով կարելի է երկիր չափել, չէ, անձով երկիր չեն չափում, ոչ էլ կառույցով են երկիրը չափում, երկիրը չափում են ցանկացած հայրենասեր մարդու ցանկացած հայի կատարած աշխատանքով, գործոնով։ Մեր հանրության մեջ չեք տեսնում ցավալիորեն համակերպվելու, հա, միտումը։ Ես ասեմ, որ հանրության մեջ է համատարած էս դեգեներատիզմը, որ գնում է շատերի մոտ, իհարկե ոչ բոլորին է վերաբերվում, այսինքն չեն տեսնում ոչինչ, կարևորը մեկ անձնապաշտության հիմքը ճիշտ դրված լինի, չեն տեսնում ոչինչ, այսինքն իրենց հետաքրքիր չի, թե այսօրվա դրությամբ ասենք սահմաններում ինչ է կատարվում, շատերը փափուկ կյանքի սիրահար են, շատերը վախում են հանկարծ կորցնեն իրենց փափուկ կյանքը, շատերը չեն ուզում իրենց նեղություն տան, և դրա համար էլ ասենք այս համատարած անտարբերությունը բերում է, հանգցնում է մեր պետությունը այս վիճակին, որի մեջ հիմա ներկայում ենք կանք։ Ինչ ասեմ, թուրք օրորի առաջ է գալիս, ասում է մտածում են դեր, իմ տուն չի ասել, ասում է ստացվում է, մեր տարածքները արդեն դառնում են վիճելի, հա։ Դե հա, հիմա ես դաշ զարմանում եմ, ինչ աստիճանին զոմբիացել, թուրքը գա մտնի իրանց տունը, իրանց ընտանիքի հետ լավ չվարվի, իրանք էլ այդ պահին էլ գոռան Նիկոլ Դուխով, դե Դուխով։ Չէ, գիտեք, արդեր օրինակ Գեղարքունիքի եւ Սյունիքի, այ սամանապետ դիրքերա պետ սարքել, օրինակ ասում են ձմռան պատճառով չեն հասցել, հավանալի ես ինձ պատճառը կարողա բերի ասի բանը, ալմորակայինները խանգարեցին, ես ինքս երկար տարիներ աշխատել եմ երկրորդ բանակային կորպուսում, ես ասեմ այո, կան այնտեղ դիրքեր, որոնք որ ձմեռը գրեթե անհնարին է պահելը, որովհետեւ բնակալի մայական պայմանները այնպես պայմաններ են, որովհետեւ անհնարին է ուղղակի մարդ կանգնի, բայց միշտ էլ եղել է ասենք ինչ փակվել է դիրքը, ենթադրենք, որովհետև իրանց կոմից էլ նույն ձևի իրանց կոմից պահպանվող դիրքեր էլ կան, որ փակվել են զուտ կլիմայի պատճառով, բայց գարունը բացելուն գնացել նստել ենք մեր տեղը։ Վարչապետը, պաշտոնակատարը առաջարկություն հնչեցրեց, որ երկու կողմերի ձևակերպում զինված ուժերը դուրս գան և դիտորդներ տեղակայվեն,
եւ դրանից հետո համանազատման աշխատանքներին անցում կատարեն։ Այս առաջարկության ինչպես եք վերաբերում եւ ինչպես կարելի է հավասարություն դնել մեր տարածքում, մեր ձորքերի եւ թշնամու ձորքերի միջեւ։ 30 տարի այս սահմանները պաշտպանվել է Հայաստանի Հանրապետության զինված ուժերը։ Ինչ փոխվեց, որ հիմա զինված ուժերի վիճակի չմեր սահմանը պաշտպանելու։ Թող տան ճիշտ եւ ադեկվատ հրամաններ եւ կտեսնենք, որ բանակը իր արջև դրած խնդիրները թեկուզ եւ մի քիչ էլ մեջ կջարդված, բայց կարող է ի վիճակի է կատարել։ Իսկ այն ինչը, որ հիմա ասում են ամբողջ աշխարհում, առհասարակ կա մի հատ գիտություն, որ գեոդեզիա կոչվում, ասեն գեոդեզիա է սահմաններ գծում։ Իսկ ստեղ ցանկացած պահի հազար անգամ ականատես են գրել, ինչ որ մի հատ թուրք սպա բարձրաստիճան, ասենք Samsung հեռախոսը GPS-ը միացրած գալիս կանգնում է, որտեղ կտրվեց, կտրվեց, այդտեղ ասում է մերն է։ Ու մեր կոմից, պետական այլերի կոմից ոչ մի արձագանք դրան։ Դրա համար էլ թուրքի բերանը լեզու դրեցին, այսօր օր-օրի ինքը առաջանում է, ու ինքները տան նկատեցի, որ մի քանի օր առաջ նորից այս պայմաններում ունեցանք մարդկային զոհ Գերեվարում եւ ոչ մի արձագանք, ոչ մի կոշտ կոպիտ արձագանք չի եղել։ Ինչ ասեմ, որ մեր զինված ուժերի ռազմեջիկերնի Հովիկինը, դրանից էլ ի՞նչ եք դուք սպասում։ Պատկերացնում եք Հովիկինն է տեսել, որ զորք է գալիս, էլ ես ի՞նչ ասեմ։ Կարելի է փակել այդ ձեռնարկությունը, այդ կոոպերատիվը։